Մեծ Բրիտանիայի խորհրդարանը կդադարեցնի աշխատանքը մինչև հոկտեմբերի 14-ը։ Երկրի վարչապետը զրուցել է Թագուհու հետ և խնդրել նրան սեպտեմբերի 5-ին դադարեցնել ընթացիկ նստաշրջանը։ Ելիզաբեթ II-ը հաստատել է խնդրանքը։ Բորիս Ջոնսոնը հերքել է այն պնդումը, որ խորհրդարանի նիստերի հետաձգումը նպատակ ունի համայնքների պալատի պատգամավորներին խանգարել արգելափակելու Եվրամիությունից երկրի դուրս գալը առանց Բրեքսիտի պայմանների համաձայնագրի։ Ընդդիմադիր կուսակցության պատգամավորները սուր քննադատության են ենթարկել Ջոնսոնի որոշումը։ Կիևի վերաքննիչ դատարանի այսօրվա որոշմամբ կալանքից ազատ է արձակվել ռուսաստանցի լրագրող Կիրիլ Վիշինսկին։ Ուկրաինայի իշխանությունները նրան մեղադրում են ռուսաստանի կողմից Ուկրաինայի դեմ հիբրիդային պատերազմին մասնակցելու համար։ Լրագրողը ձերբակալվել էր անցած տարի, նա ռուսական պետական RIA Novosti ընկերության Ուկրաինայի մասնաճյուղի ղեկավարն է։ ԵԱԿ մամուլի ազատության հարցերով հանձնակատարը հույս է հայտնել, որ սա առիթ կլինի, որ ռուսաստանն էլ ազատ արձակի իր մոտ պահվող Ուկրաինայի քաղաքացիներին։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի արտաքին հարցերի հանձնաժողովի անդամները նորից դիմել են նախագահ Դոնալդ Թրամփին Անկարային պատժելու պահանջով։ Պատճառը Թուրքիայի կողմից ռուսական զենիթահրթիռային S-400 համակարգերի ձեռքբերումն է։ Ի դեպ, Թուրքիայի նախագահը Մաքս 2019-ը միջազգային օդագնացության տոնավաճառի ընթացքում ծանոթացել է ռուսական 5-րդ սերնդի Su-57 և 4-րդ սերնդի Su-35 կործանիչներին։ Ռուսաստանի ռազմատեխնիկական գործակցության Դաշնային ծառայության տնօրենը հայտարարել է, որ Թուրքիան մեծապես հետաքրքրված է ռուսական կործանիչներով, բայց դեռ հստակ որոշում չի կայացրել։ Մերի Ներսիսյան, Լուրեր։